Ձայնը տրվում է գլխադասային տնտեսական հարցերի մշտական հանձնաժողովի նախագահ Բաբկեն Թունյանին համարձակ։ Բարև ձեզ, հարգելի գործընկերներ, պարոն Ֆիաջյանը արդեն համառոտ ներկայացրեց օրենքի նախագիծը, կարճ ասեմ ինչի մասն է խոսքը, ես էլ ովքեր չեն հասցրել լսել, խոսքը նրա մասն է, որ եթե գյուղատնտեսական հողերը, այգիները 50%-ից ավել վնասվում են կարկուտից, ծրտարարությունից եւ այլ բնական աղետներից, ապա իրենք ազատվում են հողի հարկից։ Ընդհանուր առմամբ օրենքի հեղինակի մտահոգությունները ու կիսում ենք ու դրված նպատակն էլ հասկանում ենք, ուղղակի հանձնաժողովը բացասական եզրակացություն է տվել, քանի որ նախագիծը ոչ միայն չի լուծում այդ խնդիրները, որը թվարկվեց պարոն Ֆիաջյանի կողմից, այլև բազմաթիվ ռիսկեր է առաջացնում, իրականացման հնարավորությունների հետ կապված բազմաթիվ խնդիրներ ունի, հարցեր է առաջացնում և կարող է հանգեցնել բյուջեի առանց այդ էլ սահմանափակ միջոցների անարդյունավետ ծախսմանը։ Բացի այդ, այս տարի մեկնարկում է գյուղատնտեսական ոլորտում ապահովագրական համակարգի ներդրման փորձնական ծրագիրը, որը շատ ավելի արդյունավետ կերպով կարող է այս խնդիրը լուծել, այսինքն գյուղացիական տնտեսությունների, բնակլիմական աղետների ռիսկերի հետ կապված խնդիրները։ Բայց այս ամենը հաշվի առնելով, պարոն Ֆիաջյան, ինչպես ես հանձնաժողովի նիստում եմ ասացի, որպեսզի մարդկանց մոտ թյուր կարծիքներ չմնան, հարցեր չմնան, ու այնպեսի տպավորություն չստեղծվի, որ մենք գյուղատնտեսության մասին չենք մտածում ու ուզում ենք այդ մարդկանց իրենց վարկերի ու խնդիրների հետ միայնակ թողնել, ես առաջարկում եմ իմ գործընկերներին կողմ քվեարկել և ես հարցը մտցնել լիագումար նիստերի օրակարգ, որպեսի թե դուք, պարոն Ֆիաջյան, կարողանաք ձեր դիրքորոշումը հստակ ներկայացնելու հիմնավորումները, թե մենք կարողանանք հարցերի ու մեր միջոցով ու նաև մեր հիմնավորումները ներկայացնել, այնպես որ առաջարկում եմ գործընկերներիս իրենց քվեարկությամբ ես հարցը մտցնել լիագումար նիստերի օրակարգ։ Շնորհակալություն։